Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, այսուհետ կարող եք գրանցել ձեր երեխայի ծնունդը էլեկտրոնային առցանց եղանակով, այցելելով հարթակ.am կայք, ինչը կարող եք անել այս QR կոդի օգնությամբ։ Դրա համար նախ եւ առաջ անհրաժեշտ է ունենալ նույնականացման քարտ եւ նույնականանալ «Ես եմ» ազգային նույնականացման համակարգի միջոցով։ Հարթակ մուտք գործելուց հետո պետք է ներկայացնեք համապատասխան դիմում, ինչպես նաև նշեք ձեր կողմից մշտապես օգտագործվող էլեկտրոնային հասցե, որի միջոցով ապահովվելու է հետադարձ կապը։ Քայլերի հաջորդականությունը հետևյալն է. մուտք գործելով հարթակ, ընտրեք քաղաքացիական կացության գրանցումներ, ծննդի պետական գրանցում, դիմել առցանց։ Համակարգը ավտոմատ կերպով ցույց է տալիս ձեր ընտանեկան կարգավիճակը։ Հաստատեք տվյալները եւ անցեք հաջորդ քայլին։ Ձեզ ծննդօգնություն տրամադրած առողջապահական կենտրոնի կողմից երեխայի ծննդյան բժշկական վկայականը պետք է արդեն մուտքագրված լինի համակարգ։ Երեխայի տվյալներ բաժնում լրացրեք անունը եւ ազգանունը հայերեն տառերով։ Ազգանունը դաշտում լրացրեք հոր կամ մոր ազգանունը։ Ազգությունը հոր կամ մոր ընտրությամբ, հասցեն հոր կամ մոր հաշվառմամբ։ Հանրային ծառայությունների համարանիշը եւ բժշկական վկայականի հսկիչ համարը մուտքագրելուց հետո երեխայի տվյալները ինքնաշխատ ներբեռնվում են պետական ռեգիստրից եւ բժշկական համակարգից։ Նշված դիմումի հետ միաժամանակ հնարավոր է դիմում ներկայացնել նաև երեխայի ծննդյան միանվագ նպաստ ստանալու վերաբերյալ, հետևելով քայլերի հաջորդականությանը։ Դիմումը էլեկտրոնային եղանակով ստորագրելուց եւ հաստատելուց հետո այն այլևս ենթակա չէ փոփոխման։ Դուք դրա ընդունման մասին կստանաք համապատասխան ծանուցում։ Գրանցումն ավարտվելուց հետո կձևավորվի ծննդի պետական վկայական, որը կուղարկվի ձեր կողմից մատնանշած էլեկտրոնային փոստի հասցեին։